Հապկային Հայաստանի Հանրապետության կառավարության դիմումը չի եղել ռազմական ագրեսիան ետ մղելու խնդրանքով։ Այս մասին այսօր Սպուտնիկ Արմենիայի եթերի ընթացքում ասաց Ռուսաստանի Դաշնության Պետդումայի պատգամավոր, ԱՊՀ գործերով Եվրասիական ինտեգրման և հայրենակիցների հետ կապերի կոմիտեի առաջին փոխնախագահ, ԱՊՀ երկրների ինստիտուտի ղեկավար Կոնստանտին Զատուլինը, հանդրադարձ կատարելով Սյունիքում ստեղծված սահմանային իրավիճակին։ Դիտարկմանը, որ Սյունիքում արդեն կան Ռուսաստանի Դաշնության խաղաղապահներ և 102-րդ բազայի 2 հենակետեր, որքանով է նպատակահարմար այդ գոտու հավելյալ ամրապնդումը, Զատուլինը արձագանքեց, ասելով, որ դա հարց է, որին պիտի պատասխանեն մասնագետները, այսինքն ռազմագետները, սահմանապահները։ Նրա կարծիքով հարցը Ռուսաստանի Դաշնության զինծառայողների քանակը չէ, այլ հենց նրանց ներկայության փաստը և դրոշի ցուցադրումը։ Վերջի վերջո Ռուսաստանի Դաշնության հնարավորությունները չեն սահմանափակվում Ռուսաստանի զինծառայողների թվականակով, որոնք գտնվում են Հայաստանի Հանրապետությունում։ Աշխարհում բոլորն են հասկանում, որ Ռուսաստանի ներկայությունը Հայաստանի Հանրապետությունում հիմնված ռազմաբազայի պայմանագրի վրա, Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ առաքելության ներկայության փաստերը նշանակում են, որ Ռուսաստանի Դաշնությունն ուշադիր հետևում է զարգացումներին և այս իմաստով հանդիսանում է անվտանգության երաշխավոր, ինչպես և ՀԱՊԿ անդամ մյուս բոլոր երկրները հանդիսանում են Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավոր, ասաց Զատուլինը։ Ինչ վերաբերում է սահմանային միջադեպին, ապա ըստ նրա գիտեն, որ բանակցություններ են ընթանում։ Կուզենայի նշել, որ ինքնին հնարավորությունը առաջ գնալ Հայաստանի Հանրապետության տարածքով ինչ-որ հեռավորության չափով ստեղծվել է հենց այն պատճառով, որ Հայաստանի սեփական սահմանապահ զորքերը կամ Հայաստանի Հանրապետության զինծառայողները չեն գտնվել սահմանագծում, այլ գտնվել են Հայաստանի Հանրապետության տարածքի խորքում։ Դրանով ֆիզիկական հնարավորություն են տվել հաղթահարել այդ հեռավորությունը։ ՀԱՊԿ-ին դիմումը վերաբերում է խորհրդակցություններին, դիմումը եղել է հոդվածով, որը ենթադրում է խորհրդակցություններ, կուզենայի դրա վրա ուշադրություն հրավիրել։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը դիմել է ՀԱՊԿ-ին դրա համար, ոչ թե ռազմական ագրեսիան հետ մղելու համար, որը նկարագրված է բոլորովին ուրիշ հոդվածում։ Այսինքն տվյալ դեպքում մենք խստորեն իրականացնում ենք Հայաստանի Հանրապետության կառավարության խնդրանքը։ Իմ անձնական վերաբերմունքը տեղի ունեցողին ես կարտահայտեի հետևյալ կերպ։ Այն բանից հետո, երբ պարտություն եղավ պատերազմում, որը վավերացվեց հրադադարի փաստով և մի շարք շրջանների հանձնմամբ, որոնք ռազմական ճանապարհով չէին գրավվել Ադրբեջանի կողմից պատերազմի ընթացքում, պարզ է, որ ժամանակ է հարկավոր Հայաստանի ռազմական ոգու պաշտպանունակության վերականգնման, վստահության վերականգնման համար, ոչ միայն Հայաստանի Հանրապետության զինված ուժերի, այլ նաև Հայաստանի Հանրապետությանը ընդհանուր առմամբ այն հարցում, որ երկիրը կարող է ինքն իր ուժերով պաշտպանել իրեն։ Տեղի ունեցողը հետևանք է այն բանի, որ Հայաստանը հայտնվել է ներքին առումով պառակտված, իրականում չափազանց ծանր վիճակում։ Դա որևէ ձև չի արդարացնում սադրանքը, իսկ ես ցանկացած տեղափոխություն Հայաստանի Հանրապետության տարածքում համարում եմ սադրանք Ադրբեջանի կողմից, որը պահ է որսում հավելյալ առավելություններ, հավելյալ բաներ ստանալու համար։ Սա բացարձակ թափանցիկ իրավիճակ է, համոզված եմ, որ ստատուս քվոն պետք է վերականգնվի, ասաց Զատուլինը։ Ֆակտոր TV-ի հարցազրույցը առավոտ օրաթերթի գլխավոր խմբագիր Արամ Աբրահամյանի հետ։ Երբ Հայաստանի սահման ադրբեջանցիներ են ներխուժում կամ համացանցը գրգռվում է լուրերից, որ Նիկոլ Փաշինյանը քիչ անց ոչ հայանպաստ փաստաթուղթ է հրապարակելու, քաղաքացիները սպասում են, որ պետական մարմինները կոնկրետ պատասխաններ կտան, թե ինչը տեղի ունենում, արդյոք կա այդպիսի բան, բայց կարծես թե արդեն սովորություն է դարձել, որ պետությունը վերջում է հայտնվում։ Ինչու է այդպես ստացվում։ Պատասխանն ակնհայտ է, պետական մարմինների վատ աշխատանքի պատճառով։ Պաշտպանության նախարարությունը, տվյալ դեպքում նաև Սյունիքի մարզպետարանը և այլ կառույցներ, որոնք այս գործի մեջ են, նրանք առաջինը պետք է հայտնեին տեղի ունեցող իրադարձությունների մասին։ Բայց քանի որ իրականությունը ֆեյսբուքյան է, մասնավոր անձանց կամ թիմ ներկայացուցիչների տեղեկությունն է հայտնվում, որից հետո անդիմադիր տրամադրություններ ունեցող մարդիկ դա ճոխացնում են և մեկնաբանում ի պատասխան, իշխանավորները և իշխանամետ տրամադրություններ ունեցողները սկսում են ասել, որ դա մեդիա տերոր է ժողովրդի դեմ և երեկոյան կողմել պաշտպանության նախարարությունն ինչ-որ բան կծկտուր հայտնում է։ Եթե ստույգ տեղեկություններ հայտնեն, շահարկումներ չեն լինի։
Պարոն Աբրահամյան, ձեր մեկնաբանմամբ, ինչու է փաստաթղթի ստորագրման պահն ի հայտ գալիս արտահերտ ընտրություններից գրեթե 1 ամիս առաջ, երբ ամենևին էլ փաստ չէ, թե Նիկոլ Փաշինյանն է վարչապետ լինելու, հնարավոր է նրա դաշինքից կամ այլ ուժերից ընտրվի վարչապետը։ Ինչ կարող եք ասել։ Ես կարծում եմ, Ադրբեջանը շտապեցնում է, որ Հայաստանի ղեկավարությունը եւ Փաշինյանն ինչ որ փաստաթուղթ ստորագրեն, այսինքն որքան հնարավոր է շատ կորզեն Փաշինյանից որպես պարտվող ղեկավարից։ Ալիևը վստահ չէ, որ Փաշինյանը կվերընտրվի, դրա համար էլ շտապեցնում է, որ ինչ-որ մի թուղթ ստորագրվի։ Իսկ Հայաստանի իշխանության նպատակը պետք է լինի հետաձգել որևէ փաստաթղթի ստորագրումը, մինչև որ ընտրությունների արդյունքները պարզ կլինեն։ Եթե մեր ընտրողները նորից վստահության քվե կտան Փաշինյանին, դա նշանակում է, որ նրանք համաձայն են հետագա զիջումներին և համաձայն են, որ Արցախի խնդիրը լուծվի ոչ հոգուտ մեզ։ Այսինքն, եթե մենք ճանաչենք սահմանազատումը եւ սահմանագծումը, դա առաջին քայլը կլինի, որ մենք ճանաչում ենք սահմանները, այն սահմանները, որ ուներ Ադրբեջանի ԽՍՀՆ, այսինքն Արցախը ճանաչում ենք որպես Ադրբեջանի անբաժանելի մաս։ Դրա համար է, որ մարդիկ վտանգ են տեսնում այդ հանձնաժողովում։ Եթե մեր ժողովուրդն անտարբեր է այդ խնդիրների նկատմամբ, եթե նրանց հուզում է, որ նախկինները չվերադառնան եւ կարծում են, որ Փաշինյանը հրեշտակ է, որը կոռուպցիան հաղթահարեց, եւ եթե դա ժողովրդի համար ավելի կարևոր է, ապա թող ընտրեն Փաշինյանին եւ Փաշինյանը կանի այն քայլերը, որոնց մասին քիչ առաջ ասացի։ Հետաքրքիր է, Նիկոլ Փաշինյանը որպես վարչապետի պաշտոնակատար ունի լեգիտիմություն ստորագրելու այդքան ճակատագրական փաստաթուղթ։ Տարբեր բաներ են ասում։ Ասվում է, որ Փաշինյանը նույնիսկ վարչապետի պաշտոնակատար լինելու իրավունք չունի։ Չգիտեմ, իրավաբանական տեսակետից իրավունք ունի թե ոչ։ Եթե խոսքը հասարակական քաղաքական լեգիտիմության մասին է, ապա կասկածում եմ, որ Փաշինյանն այդպիսի լեգիտիմություն ունի։ Եվ եթե Փաշինյանն ընտրվի կամ ասենք Քոչարյանն ընտրվի եւ ընտրվողն այդ թուղթը սկսի թափահարել եւ ասել. «Տեսեք, ես ընտրվել եմ, ես լեգիտիմ եմ»։ Այդ թուղթն առանձնապես նշանակություն չի ունենա, դա բյուրոկրատական, ֆորմալ ձևական լեգիտիմություն է։ Իրական լեգիտիմություն նա միևնույնն է չի ունենա, որովհետև կա ընտրազանգվածների մեծ բախում, կա Փաշինյանական եւ Քոչարյանական ընտրազանգվածներ, որոնք միմյանց հետ չեն բարիշում, իրար չեն ընդունում, ի տարբերություն Բայդենի եւ Թրամփի ընտրազանգվածների, եւ լարվածությունը պահպանվելու է, եւ ցանկացած հաջորդ իշխանություն, որը ձևավորվելու է հունիսի 21-ից հետո, ֆորմալ առումով լինելու է լեգիտիմ, հասարակական առումով ոչ լեգիտիմ։